մասին վերահաստատենք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անկախությունը, անվտանգությունը եւ ինքնիշխանությունը մեզ համար բացարձակ արժեքներ են։ Այո։ Այս արժեքներից ոչ մի քայլ հետնահանջ չի լինելու։ Միշտ եղել մեզ հետ եւ մեր առաջնահերթությունն է։ Հարգելի հայրենակիցներ, այս արժեքներն են մեր բոլորի քաղաքացիական պարտքի եւ մեր քաղաքական գործունեության հիմնական նպատակները։ Սիրելի հայրենակիցներ, մեզ մնում է անկոտրում կանգնել կողք կողքի իդեմ մեր թշնամու, հավաքել մեր ուժերը ու լինել միասնական, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր երկրի, հանուն Հայաստանի եւ իհարկե հանուն մեր Արցախի։ Այո, այո։ Այժմ ձեր թույլտվությամբ ներկայացնեմ ձեր բոլորի անունից այսօրվա հավաքի եզրափակիչ քաղաքական հայտարարությունը։ Հանուն Հայաստանի եւ Արցախի պաշտպանության հրավիրված հանրահավաքի մասնակիցներս, անկախ մեր գաղափարաբանական եւ քաղաքական տարբերություններից, վճռականորեն մերժում ենք թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից պարտադրվող օրակարգերը։ Խաղաղության նախադրյալներ ստեղծելու համար Ադրբեջանը պետք է վերադարձնի հայ ռազմագերիներին, պատանձներին, այլ պահվող անձանց ազատազրկման դատապարտվածներին, իզորքերը հեռացնի, ինչպես Հայաստանի ինքնիշխան տարածքներից, այնպես էլ Արցախի տարածքում 2020-ի նոեմբերի 9-ի դրությամբ դիրքերին։ Մենք հանրահավաքի մասնակիցներս հայտարարում ենք, որ առաջնորդվում ենք հետևյալ հիմնարար սկզբունքներով. Հաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի ժողովրդի անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի իրացման երաշխավորն է բոլոր բաղադրիչներով։ Բացառել Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այո։ Բացառել առանց Հայաստանի հետ հուսալի ցամաքային կապի Արցախի անկլավային վիճակը։ Այո։ Քայլեր ձեռնարկել 1994 թվականի ՀՀԿ Գագաթաժողովի որոշմամբ ամրագրված ձևաչափով եւ նպատակներով բանակցային գործընթացի վերականգնման ուղղությամբ։ Բացառել Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հաշվին հաղորդակցության ուղիների ապաշրջափակման անվան տակ միջանցքների տրամադրումը։ Ադրբեջանի կողմից ուժի կիրառման եւ ուժի կիրառման սպառնալիքի պայմաններում բացառել ցանկացած միջպետական պայմանագիր սողագրում եւ սահմանազատման եւ սահմանագծման ցանկացած գործընթաց։ Չստորագրել Ադրբեջանի հետ որևէ պայմանագիր, որը կխափանի Արցախի ինքնորոշման իրավունքի առանց սահմանափակումների իրացումը։ Այո։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում բացառել որևէ համաձայնություն, որը հարցականի տակ կդնի հայ ժողովրդի հայրենազրկման եւ ցեղասպանության իրողությունը, ինչպես նաեւ հայության հոգեվոր մշակութային ժառանգության կրողը լինելու իրավունքը։ Այս սկզբունքները բխում են հայ ժողովրդի կենսական շահերից, ուստի ցանկացած իշխանություն պարտավոր է առաջնորդվել այս օրակարգով եւ ապահովել դրա իրականացումը։ Այս օրակարգի առաջադրումը չի նշանակում պատերազմ, այլ հայ ժողովրդի կենսական շահերի հաշվառմամբ իրական, արդար եւ արժանապատիվ խաղաղություն հաստատելու պատրաստակամություն։ Ներկայացված սկզբունքները չիրագործումը անխուսափելիորեն կհանգեցնի համաժողովրդական լեգիտիմ հակազդեցությունը բոլոր հնարավոր միջոցներով եւ եղանակներով։ Սույն հայտարարությունը բաց է ներկայացված օրակարգը կիսող անհատների, հասարակական կազմակերպությունների եւ կուսակցությունների համար։ Ազատության հրապարակ, 5 ապրիլի 2022 թվականի։